Աշխատանքային այցով Շիրակի մարզում է եղել Հայաստանի գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը։ Նախարարը շրջել է մարզի կարկտահարված համայնքներում։ Նա խոստացել է հարցը հասցնել վարչապետին և տուժած համայնքների համար վնասի փոխհատուցման տարբերակներ քննարկել։ Որոշում հոգուտ հայկական կողմի Սունա և Սալիհ Գյումուշտեգինների խնամակալությունը հանձնվեց հայկական կողմին։ Պետմեղադրողը պահանջել է 22 տարի ազատազրկ։ Այս տարի միասնական քննությունների հիմնական փուլին մասնակցության հայտեր ներկայացրել մոտ 12,500 դիմորդ, որը նախորդ տարվա համեմատ պակաս է շուրջ 1,500-ով։ Մեդալներ Բելարուսի Հանրապետությունից հայազգի վետերաններին։ Հուլիսի 3-ին Բելարուսի Հանրապետությունը նշում է ազատագրման 70-ամյակը։ Տոնին ընդառաջ Հայաստանում Բելարուսի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպանը հանդիպել է Շիրակի մարզպետի հետ։ Ժառանգությունում խուճապ չկա, Ռաֆի Հովանիսյանը թիմից չի հեռանում։ Լրագրողների հետ հանդիպմանը հայտարարել է Արմեն Մարտիրոսյանը։ Հայոց ցեղասպանությունը Օսմանյան կայսրությունում եռահատոր գիրքը թարգմանվել է թուրքերեն և հրատարակվել Թուրքիայում։ Գրքում տեղ են գտել ցեղասպանությունը վերապրածների վկայություններ։ Օրվա կարևոր իրադարձությունների անդրադարձով ցայգ մարզային հեռուստանկերության եթերում ազդարարն է, ես Լիլիթ Մուրադյանն եմ, բարև ձեզ։ Աշխատանքային այցով Շիրակի մարզում է եղել Հայաստանի գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը։ Նախարարը շրջել է մարզային համայնքներում, որոնք կարկտահարվել էին հունիսի 33-օյան։ Սերգո Կարապետյանը Շիրակի մարզպետ Ֆելիքս Ցոլակյանի, Շիրակի մարզի բնապահպանության և գյուղատնտեսության վարչության պետ Մովսես Մանուկյանի և կարկտահարությունից տուժած համայնքներում վնասի չափերն ուսումնասիրելու նպատակով ստեղծված հանձնաժողովների անդամների ուղեկցությամբ եղել է այն ցանկատարածություններում, որոնց վնասը հասնում է 100%-ի։ Կարկուտից հիմնականում տուժել են Հայկասարի, Հայրենյացի, Տուֆաշենի, Մարալիկի, Ձորակապի հացահատիկային կուլտուրաները։ Ամենաուշը մեկ հատում իմի են բերվելու բոլոր տվյալներն ու ներկայացվելու են նախարարության ուշադրությանը։ Սերգո Կարապետյանը խոստացել է հարցը հասցնել վարչապետին ու տուժած համայնքների համար քննարկել վնասի փոխհատուցման տարբերակներ։ Գյուղատնտեսության նախարարը Շիրակի մարզ էր եկել անձամբ տեսնելու կարկուտի հետևանքով գյուղացուն հասցված վնասը։ Սերգո Կարապետյանը շրջեց ցանկատարածություններում։ Յուրաքանչյուր տարի Հանրապետության 250 գյուղում կարկտահարության դեպքեր լինում են։ Այսպես փոփեց գյուղացուն նախարարն ու դրանից զատ էլ խորհուրդ տվեց։ Կարկուտի զարգացը չի ուտի մալը, անասունը չի ուտեմ, հոտ է առնեմ, թե ինչ բան է։ Հոտի կաղելու մեկենան էլ, գերմանտին էլ, բերել են կաղելու, որս են գոնե մեկիչմ, գոնե էլի մետ ոգոսը ոգտվինք, ինչ բան է չեղավ, չկաղվավ։ Հոտ գոյություն ինչ բան չկա։ Գյուղացու վնասը հակակարգտային կայանի բացակայությամբ է եղել, սակայն խնդիրը դեռ մի քանի տարի կրկին լուծում չի ստանա։ Շիրակի մարզը ռադիոլոկացիոն կայան չունի, իսկ մոտակա 5 տարում նոր միայն կառավարության ծրագրով հնարավոր կլինի տեղադրել այն։ Շիրակի մարզում շահագործվում է 51 հակակարգտային կայան, եւս 6-ն էլ հրատապ ծրագրով կտեղադրվի։ Շիրակի մարզպետ Ֆելիքս Ցոլակյանը հույս ունի, որ եկող տարի հնարավոր կլինի դրանց թիվն ավելացնել։ Այդ ճանապարհի վրա է մեր տնելիքը, հիմիկվա է տնելիքը, որ այս ճանապարհը փակվի, որտեղ դրել են տեղ-տեղ եղել, փաստորեն ընկել է դեպի վերևի մասը, մտերիմի մասը, ստեղ չկա, այդ գծի վրա չկա, իսկ այդ գծը պահելու դեպքում ստեղ էլ է պահում։ Իսկ մինչ իրականացվելիք ծրագրերի քննարկումը այս մարդկանց միայն ներկան է հետաքրքրում։ Գյուղացիները հուսահատ են, բանկերում վարկերի մարման ու տոկոսների վճարման մասին են մտածում։ Մի բանկից մյուսը վերցնում, տալիկները փակում ենք, արդյունքում շատանում է մեր տալիկների քանակը։ 160 դրամով ծորենը մենք գնել ենք, եթե մի չենք հիշտենք, մոլորը մնացել ենք։ Հաստանում ենք, որ ուրեմն մենք աշնանը սերմ ենք տվել, այդ սերմը պետք է հետ վերադարձվի։ Առաջին խնդիրը սա է։ Երկրորդը, որ ապահովենք այս տարվա աշնանացանի համար սերմ։ Երրորդ խնդիրը վարկերի հարցը, ողորմը վարկեր ունեմ։ Նորից եմ ասում, ովքեր որ մեծ վնասներ են կրել 100%-ով, 80%-ով վնասվելա, դրանց մասին մենք անհատական պիտի ուրեմն մոտեցում ցուցաբերենք։ Թե ինչ կինը կինը չգիտեմ, օգնենք էլ, իրանք գիտեն, չեն օգնեն, պատրություն է։ Ամենամեծ իհարկե վնասները Հայկասարում է, 450 հեկտարի չափ հացահատիկային կուլտուրաներ են վնասվել,
ամբողջապես վնասվել են կարելի ասել եւ ես արդեն համայնքապետերի հետ խոսեցի գյուղացիների հետ առաջիկայում հանձնաժողովները կաշխատեն կճշտեն վնասների չափերը նրանից հետո կառավարությունը համապատասխան որոշում կայացնի թե ինչով կարող են օժանդակել գյուղացիներին նախարարը նշեց որ ինչքան հնարավոր է սեղմ ժամկետներում կփորձեն օգնել կարկուտի ստուժածներին իսկ թե օգնությունն ինչ չափով կլինի ցույց կտա ժամանակը Նազել Ելբակյան, Խաչատուրք Եվորքյան, Ազդարար։ Հուլիսի 2-ին ժամը 3:46-ին հազանգ է ստացվել, որ Շիրակի մարզի Բյուրակն գյուղում այրվում է ալրաղաց, անհրաժեշտ է փրկարարների օգնությունը։ Դեպքի վայրը մեկնել մեկ մարտական հաշվարկ, պարզվել է, որ այրվում են ալրաղացի փակյա տանիքը 175 քառակուսի մետր, մոկ 1 տոննա հացահատիկ և անասնակեր։ ՀՐԴՀ մեկուսացվել է ժամը 5:12-ին, մարվել 6:51-ին։ Սևծովյան համագործակցության 6 երկիրը մշակում են նոր տեխնոլոգիաներ բնական մաքրման կայաններ ստեղծելու համար։ Այժմ Հայաստանում կոյաջրերի մաքրման 3 գործող կայան կա, վերջերս եւս մեկն էլ կառուցվել է նոր տեխնոլոգիայով։ Սակայն դա բավարար չէ, նախատեսվում է եւս 3 կայան կառուցել առաջիկայում։ Սևանը, Հրազդանն ու Գետառը հիմնական ջրավազաններն են, որտեղ կոյաջրերը դառնում են բնական ջրավազանի մի մասը, այնուհետև հոսում գետակներով, ողոքում դաշտերն ու այգիները։ Այժմ Հայաստանում կոյաջրերի մաքրման 3 գործող կայան կա, եւս մեկը կառուցվել է վերջերս նոր տեխնոլոգիայով, սակայն սրանք բավարար չեն։ Մենք ունեցել ենք 20 գետաջրի մաքրման կայաններ, սակայն 90 թվականից հետո հայտնի պայմաններում, տնտեսական ճգնաժամի պայմաններում, երբ որ էլեկտրաէներգիայի դեֆիցիտ ունենք, մեր մաքրման կայանները, որոնք իրանք ներկայացնում են տեխնոլոգիական դա քիմիական process, տեխնոլոգիական process, նրանք կանգ առան։ Սևծովյան համագործակցության 6 երկրները համատեղ այժմ մշակում են նոր տեխնոլոգիաներ բնական մաքրման կայաններ ստեղծելու համար, դրանք գործում են մի շարք երկրներում ԱՄՆ-ից մինչև Ավստրալիա։ Այս տեխնոլոգիան ամբողջությամբ բնական է, ստեղծում է փտման process, հատուկ ջրի մուրների միջոցով։ Նոր տեխնոլոգիայով աշխատող կայանը նախ ավելի էժան է, միաժամանակ ավելի արդյունավետ համայնքների համար։ Առաջիկայում Հայաստանում կկառուցվի եւս 3 կեղտաջրերի մաքրման կայան, դրանք կլինեն այսպես կոչված հին տեխնոլոգիայով, սակայն Սևծովյան համագործակցության երկրները քննարկում են բնական մաքրման կայաններ կառուցելու համար Եվրամիության ֆինանսավորմանը դիմելու հարցը։ 2014 թվականի առաջին կիսամյակում Հայաստանի առողջապահության նախարարության թեժգիծ ծառայությունում գրանցվել է օցի խայթոցի 33 եւ կարիճի խայթոցի 4 դեպք։ Մահվան դեպք չի արձանագրվել։ Այս մասին հայտնում են Հայաստանի առողջապահության նախարարությունից։ 2013 թվականի նույն ժամանակահատվածի համեմատությամբ օցի խայթոցի դեպքերը նվազել են 9-ով, իսկ կարիճի խայթոցի դեպքերն ավելացել են 3-ով։ Հաղորդագրության մեջ ասվում է, որ հանրապետության բոլոր հիվանդանոցներն ապահովված են օցի հակաթույնով, որն անհրաժեշտ դեպքում ներարկվում է անվճար։ Օրվա մյուս թեմաների մասին Բելարուսի Հանրապետությունը շնորհակալ է բոլոր այն հայազգի վետերաններին, ովքեր մասնակցություն են ունեցել իր հանրապետության ազատագրմանը։ Շիրակի մարզպետ Ֆելիքս Ցոլակյանի հետ Հայաստանում Բելարուսի Հանրապետության արտակարգ եւ լիազոր դեսպան Ստեպան Սուխորենկոն մեդալներ է հանձնել ֆաշիստական Գերմանիայի դեմ մղված պայքարում ակտիվ մասնակցություն ցուցաբերածներին։ Հուլիսի 3-ին լրանում է Բելարուսիայի Հանրապետության ազատագրման 70-ամյակը, իսկ հաղթանակի կերտման գործում անուրանալի ավանդ ունեն հայ վետերանները, շեշտել է դեսպանն ու պապիկներին առողջություն եւ երկարակեցություն մաղթել։ Спасибо вам огромное с наградой вас и всего самого доброго. Давайте еще будем держаться, давайте еще до следующего юбилея протянем. Ցանկանում եմ, որ նորից դուք կարողանաք հնարավորություն ունենալ նոր հաջողությունների հասնելու այն իմաստով, որ դուք ունեք բոլոր ձեր թորներ, ծորներ, երեխեք իրանց հաջողությունը լինելու ձեր հաջողությունը։ Ուզում եմ, որ բոլորին առողջ տեսնիք, խաղաղ տեսնիք եւ ուրախությունը ձեզ ուղեկցի։ Շիրակի մարզի ընդհանուր իրավասության դատարանում կայացել է Շեկոյի, նույն ինքը Արտյոմ Կարապետյանի սպանության գործով դատաքննությունը։ Դատարանը գտնվում է պաշտպանական ճառերի ընթերցման փուլում։ Մեղադրող Արմեն Շիրոյանը ամբողջական տեսքով ընթերցել է ամբաստանյալ Վահե Ղուկասյանի ներկայացված մեղադրանքը։ Ըստ այդ մեղադրանքի Արմեն Շիրոյանը պահանջել է 22 տարի ազատազրկում։ Հաջորդ նիստի ընթացքում դատարանին կներկայացվի պաշտպանական կողմի ճառը, որից հետո կլսվի ամբաստանյալի վերջին խոսքը։ Կողմերին լսելուց հետո դատարանը կկայացնի վճիռ։ Որոշում հոգուտ հայկական կողմի Գյումրու Թրչունյան տուն խնամքին հանձնված Սունաև Սալիհ Գյումուշտեկիներն ունեն օրինական խնամակալ։ Որոշման մասին երեխաների թուրք հոր հարազատ
Օրենքով սահմանված կարգով տեղեկացվել են։ Գյումրու թեկինների խնամակալության հարցը մինչ այս վիճարկում էին հոր և մոր կողմի ազգականները։ Նշենք, որ ընթացիկ տարվա մայիսի 17-ին խնամակալության ստանձման պահանջով Թուրքիայից Գյումրի էին եկել երեխաների թուրք օրեղբայրներն ու հորաքույրը։ Հիշեցնենք, որ քույր և եղբայր Գյումրու թեկինները մնացել էին առանց ծնողական խնամքի, քանի որ երեխաների մորը մայիսին 2013 թվականին Թուրքիայում սպանել էր նրա ամուսնու եղբայրը, իսկ այս տարի մայիսի 4-ին Մաքսիմը սպանել էր թուրք խորթորը, երբ պատահաբար լսել էր, որ նա մասնակից է եղել մոր սպանությանը։ Սունա և Սալի Գյումրու թեկինները վերջապես ընտանիք կունենան։ Ծնողների մահից հետո նրանք սկզբում օրաքրոջ խնամքին մնացին։ Այնուհետև Գյումրու քաղաքապետարանի համապատասխան հանձնաժողովի որոշմամբ հանձնվեցին Թրչունյան տան խնամքին։ Երեխաների համար մեկ այլ անախորժ դիպված երեխաների Թուրքիայի գյուղերից մեկում բնակվող Գյումրու թեկինների հայրական կողմի ազգականները որոշեցին Հայաստանից պահանջել փոքրիկներին։ Եկան Գյումրի, հանդիպեցին ինչպես հայ փաստաբանի, այնպես էլ Գյումրու քաղաքապետարանի խնամակալության և հոգաբարձության մարմնին կից գործող խնամակալության հոգաբարձության հանձնաժողովի անդամների և երեխաների հետ, կրկնելով Հայաստանի քաղաքացի փոքրիկներին իրենց հանձնելու պահանջ խնդրանքը։ Չնայած հայրական կողմի պնդումներին, թե իրենք ապահովված են և մեծ ցանկություն ունեն Սունային ու Սալիին Թուրքիա տանելու, Գյումրու քաղաքապետարանում այլ որոշում կայացվեց։ Ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության ընտանեկանորեն զգրքի 109-րդ հոդվածի առաջին մասի պահանջով և ելնելով երեխաների շահերից, թույլատրվեց երեխաների խնամակալությունը հանձնել Թբիլիսիա բնակ մայրական կողմի հարազատ Թեմուր Սոյանին։ Ինքը ունի 3 երեխաներ, ապահոված է բնակարանը աշխատանքով, եկամտի բազմագի աղբյուրներ ունի, որ նշվել են իստի ժամանակ, հաշվի են կարել մյուս մորաքույրերի, որտեղ իրենք կարծես թե մի ժողով էին կազմակերպել, խնդրանքը, ինչպես նաև Մաքսիմի խնդրանքը, որը գտնվում է Կալանավայրում, երեխաների ամենամերձավոր ազգականն է այս պահին հարազատը, ընտարած են գնացել խնդրանքին այս բոլորի և երեխաներին հանձնել ենք Թեմուրի խնամքին։ Որոշում կայացնող իրենք են, իհարկե իրենց կառույցն է քաղաքապետարանի, իսկ մենք ընդամենը իրականացնողներ ենք, այսինքն որոշումով մեզ էին տվել երեխաներին, մենք կազմակերպել ենք երեխաների խնամքը։ Թեմուրն երեխաների մորաքույրներից մեկի որդին է, Սալին նրան սիրում են, ասում են, երբ ծնողները դեռ ողջ են եղել, Թեմոյի ընտանիքում շատ են հյուրընկալվել։ Իր աղջիկը իմ թայն է, մենք իրանց մոտ շատ ենք գնացել եկել, իրանց ճանաչում ենք, իրար հետ խոսում ենք միշտ։ Թեմուր Սոյանը, ստանձնելով երեխաների խնամակալությունը, նաև որոշման երկրորդ կետով պարտավորվել է յուրաքանչյուր երամսյակը 1 երեխաների առօրյան արտացոլող լուսանկարներ և նրանց առողջական վիճակը փաստող տեղեկանքներ ուղարկել խնամակալության հոգաբարձության հանձնաժողովի պատասխանատուին։ Թեմուրն ասում է, ինքը նախքան այս որոշումն էլ է ցանկացել փոքրիկներին տանել Վրաստան և մեծացնել իր զավակների նման, նրանք հիմն են, ասում է նա։ Դանի մամեն զանիմայուս բիզնեսամ, բլագապալուչի սավ սեմի, нет проблем, что я детей вырастил бы. И хочу большое благодарность выразить всем. Женщинам низкий поклон, а мужикам большое благодарность. Շնորհակալությունն ու խոնարհումն ուղղված էր Թրչունյան տան անձնակազմին։ Օրեր առաջ Գյումրու թեկիններն հիվանդացել էին, անհանգստացած մորաքույրն էլ Բասե Շարոյանը, ինչպես ինքն է ասում, այս հաստատության հասցեին ավելորդ բաներ էր ասել։ Թող Թրչունյան տան ղեկավարները մեզերը շատ ներենձի, շատ ներողություն, որ ես սխալ արտահայտություն եմ արել, իմ երեխեքը շատ են սիրում այդ անձնակազմը, իր անձնակազմը, մանավանդ գիշերային հերթի աշխատողների շատ են սիրում իմ երեխեքս, շատ շնորհակալ եմ։ Ուսուցիչներն էլ են լավը։ Ես աղից շատ քոհ եմ, ուղղակի ուզում եմ գնալ տուն։ Քույր և եղբայր Գյումրու թեկիններն ուրախ էին, որ կրկին ընտանիք են վերադառնալու։ Գիտակցելով, որ այլևս ծնողներ չունեն, միաժամանակ Սունան նշում է, որ Թեմոյի և իր մյուս մորաքույրների կողքին իրենք ապահով կլինեն։ Մորիս, Սերգե, Բանիկ։ Փոքրիկ Սալին Թրչունյան տանը ձեռք բերած ընկերների անուններն է թվում։ Ուրախ է, որ գնում է տուն, բայց ասում է, առանց ընկերների շատ է տխրելու։ Բոլորին խոստանում է, սեպտեմբերի 1-ին կհանդիպեն։ Թեմուրը դեմ չէ, կանի այնպես, ինչպես երեխաների սրտի ցանկությունն է։ Թեմուր Սոյանը, Թերեզա Գրիգորյանի հանդիսանալով երեխաների խնամակալը, ստացել է իրավունք նրանց երկրից տանելու։ Առաջիկա օրերին Սունան և Սալին Թեմուրի հետ կուղևորվեն Թբիլիսի։ Գյումրիում բնակվող նրանց մորաքույրը Բասե Շարոյանը, Ռուսաստանի Դաշնություն։ Երեխաների ծնողներին պատկանող Գյումրու բնակարանի դուրը կփակվի։ Սունան ասում է, բանալին կմնա Թեմուրի մոտ այնքան ժամանակ, մինչև Սալին կմեծանա և տեր կկանգնի իր սեփականությանը։ Խառը հուզական ապրումներով Գյումրու թեկինները հեռացան Թրչունյան տնից, փակելով իրենց բաժին հասած դժվարին ու մակարոններով լի կյանքի եւս մեջ։
Armenuhi Minasyan Khachatur Gevorkyan Azdarar. Այս տարի միասնական քննությունների հիմնական փուլին մասնակցության հայտեր ներկայացրել մոտ 12500 դիմորդ, որը նախորդ տարվա համեմատ պակաս է շուրջ 1500-ով։ Այս վիճակագրությունը մասնագետները հիմնականում պայմանավորում են երկու գործոնով. հանրապետությունում շրջանավարտների տարեցտարի նվազող թվով և բարձրագույն կրթության հանդեպ հետաքրքրության պակասով։ Հենց այս հանգամանքներով պայմանավորված այս տարվանից փորձնական քայլ կատարվեց Հայաստանի ազգային ագրարային համալսարանում։ Համալսարանի 23 մասնագիտություններում ընդունելությունը կատարվում է դպրոցի ավարտական ատեստատի գնահատականներով։ Այս տարբերակով նախատեսում է հավասարեցնել առաջարկի և պահանջարկի սանդղակները։ Օրինակ, հանրապետությունը թեպետ տնտեսների պահանջարկ ունի, այնուհանդերձ համալսարանի այս բաժնում թափուր տեղերը շատ են։ Եվ ինչպես կարծում են որոշ մասնագետներ, դպրոցական ատեստատի գնահատականներով ընդունելությունն այս համալսարանում աստիճանաբար նպաստելու է թափուր տեղերի վերացմանը։ Կրթական այս նորությունը հետաքրքրություն բերեց հանրակրթական հաստատություններում, և խոսակցություններ տարածվեցին միասնական քննություններ չլինելու վերաբերյալ։ Գյումրի այցելած քննական կենտրոնների ղեկավարներին այս խոսակցություններն հերկեցին ու հայտնեցին իրենց անձնական կարծիքը։ Պետք է որ տեղյակ լինեք, որ դա թյուրիմացություն էր, չէ՞։ Թյուրիմացություններ, ես չեմ կարծում, թե մոտակա ժամանակներում միասնական քննությունները պետք է դուրս գան։ Ես այդ կարծիքին չեմ։ Դա իմ անձնական կարծիքն է։ Շատ հնարավոր է, որ ինչ-որ ժամանակ հետո լինի դա, իհարկե գնում ենք դրան, բայց որ մոտակա ժամանակներով ոչ։ Դա կլինի, որ մեր դպրոցը լինի այն մակարդակի և մենք դրան պետք է ձգտենք, և լինի ներքին գնահատումը այդ մակարդակի, և արտաքին գնահատումը գնահատման ատեստարման կենտրոնի կողմից անցկացվի այն մակարդակի, որ դիմորդը ավարտելու, այսինքն շրջանավարտը ավարտելուց մենք իմանանք այդ գնահատականներով արդեն ինքը կարող է դիմել ու եւ ընդունվել, բայց դա ինձ թվում է տարիների, բայց դա իմ անձնական կարծիքն եմ ասում, հետո ինձ թվում է դա տարիների դեռ գործ է, այսինքն այնպես չի, որ մյուս տարի կամ մեն մյուս տարի մենք դրան կարող ենք անցնել։ Հանրապետությունում գնահատման և թեստավորման կենտրոն պետական ոչ առևտրային կազմակերպությունը ստեղծվել է 2004 թվականին կառավարության որոշմամբ։ Կառույցը մինչ այժմ կազմակերպում է նաև ընդունելության քննությունները։ Գնահատման համակարգի թեստային առաջադրանքների վերաբերյալ կարծիքները տարբեր են։ Շատ լավ է, այս համակարգը շատ լավ է, 99%-ով ռեալ է։ Այդպիսին ինքը շատ գիտելիքներ ստուգող մեթոդ է, բայց շատ ժամանակ կարող ես սուղակի լարված լինել, կարող ես ինչ-որ ստրես տարած լինել, ասենք ընդամենը 2 օր առաջ, և լավ չգրել։ Դիմորդների գերակշռող մասը ստիպված պարապել էր կրկնուսույցների մոտ։ Շտեմարաններում բարդ առաջադրանքներ եղել էին, դրանք կարողացել են լուծել միայն մասնագետների օգնությամբ։ Քննական առաջադրանքները շտեմարաններից էին ու միջին բարդության, իսկ միայն դպրոցական գիտելիքներով նվազագույն 7.5 միավոր ստանալը դիմորդների խոսքերով դժվար թե լիներ։ Բոլորը շտեմարանից էին հարցերը, անծանոթ ոչինչ չկար։ Շտեմարանից էին հարցերը, ամբողջ հարցերը պարապել եմ, 1 տարի պարապել եմ անգլերեն։ Դասագրքի գիտելիքներով երևի թե չկարողանայինք այսքան գրել։ Շտեմարաններ գնել, երեխային վճարովի պարապմունքների ուղարկել, բու ընդունվելուց հետո էլ ուսման վարձ տալ։ Այս ամենի համար ծնողակամա թե ակամա ստիպված է ֆինանսական միջոցներ գտնել։ Հակառակ Շիրակի մարզի սոցիալ-տնտեսական վատ պայմանների շատ ծնողներ պայքարեցին երեխաների ցանկությունները կատարելու համար։ Ծնողի համար քննության ընթացքը, քննասենյակում գտնվող երեխայի դեմքի արտահայտությունը, շարժ ու ձևը էլ ավելի կարևոր դարձավ։ Մենք դե քննության ընթացքն արձանագրող էկրանից այս ամենը չերևաց։ Ուզենայինք երեխեքին գտնել, տեսնել, բայց հնարավոր չէ, կան մանրե ու աղավաղված էկրան, նորը հիշ բանը չենք տեսնի։ Դե երեխեքի հոգեպես վիճակն է տեսնելը կարևոր էր, բայց դուր չերևա, ինչ կարանք ենք։ Մոնիտորները դրված են նրա համար, որ ոչ թե ծնողը անձամբ իր երեխայի աչքերի փայլը տեսնի կամ դեմքի շարժումները տեսնի, մոնիտորները դրված են նրա համար, որպեսզի ծնողները համոզվեն, տեսնեն և օնլայն ռեժիմում տեսնեն, որ քննական պրոցեսը իրենց երեխաների համար ընդանում է 100 պատշաճի, բոլոր ըստ ընթացակարգի բոլոր կանոնները պահպանելով։ Ընթացքը տեսնելու համար պետք է հստակ լինի, չէ՞, դես այդ էկրանը, որ երևա այնտեղ ինչ է տեղի ունենում։ Ես նայում եմ, ոչինչ չեմ տեսնում այնտեղ։ Ամենակարևորը իհարկե դիմորդների ցուցաբերած առաջադիմությունն է։ Պետք է նշել, որ աշակերտները հատկապես այս առարկաներից, որոնք քննական չեն, թերանում են եւ այստեղ գնահատման օբյեկտիվության հետ կապված դպրոցներում կան որոշակի խնդիրներ։ Ակնհայտ է, որ քննական կենտրոնում կազմակերպված ընդունելության քննություններն անցնում են շատ ավելի բարձր մակարդակով, քան դպրոցների ավարտական քննությունները։ Կրթության և գիտության նախարարության պաշտոնական կայքի փոխանցման ասել է նախարար Արմեն Աշոտյանը։ Շիրակի մարզում միասնական քննությունների առաջին փուլում ցածր գնահատականները հիմնականում գրանցվել են ճշգրիտ գիտություններից, գրեթե ամեն տարի գրանցվում է հենց այս նույն պատկերը։ Ավարտված է նաև բողոքարկման գործընթացը, հայտնի են արդյունքները։
Միասնական քննությունների լրացուցիչ փուլով հայտագրված դիմորդներն են հանձնելու քննություններ։ Միաժամանակ Հանրապետությունում մեկնարկել են ներբուհական քննությունները։ Այս քննությունների ավարտից հետո էլ պարզ կդառնա, թե կոնկրետ որ փուհերը և որ բաժինները կունենան ավելի շատ թափուր տեղեր։ Անի Մկրտչյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։ Օգոստոսի 1-ից էլեկտրաէներգիայի թանկացմանն անդրադարձել է էներգետիկայի և բնական պաշարների նախարարը։ Նա ներկա է եղել էներգետիկայի շաբաթ 2014-ի բացմանը։ Երկու օր էներգախնայողության և վերականգնվող էներգետիկայի զարգացման խնդիրները կքննարկվեն նաև ոչ քաղաքական շրջանակներում։ Միջոցառումների շարքի բացմանը նախարարը նշել է, որ թանկացումն ուղղակի անհրաժեշտ է ոլորտի ունության համար, իսկ խորհրդարանական ոչ իշխանական ուժերը հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի էլեկտրաէներգիայի սակագինը բարձրացնելու որոշումից հետո էլ շարունակելու են պայքարը և ներկայացրել են 6 առաջարկ հոսանքի թանկացումից խուսափելու համար։ Քարյակի բոլոր քաղաքական ուժերի ներկայացուցիչները կարծիք են հայտնել, որ էլեկտրաէներգիայի սակագնի բարձրացումն իր հետ բերելու է նաև գնաճ, ինչը հերթական անգամ խփելու է սոցիալապես անապահով խավերի գրպանին։ Քարյակի աթոռները պակասել են, դրանք տեղափոխելուց ասելիքը չի փոխվում և տնտեսագետ պատգամավորը բացում է համատեղ առաջարկները։ Չորսով իրենց 6 կետերն անվանում են հնարավոր լուծումներ, ինչպես անել, որ հոսանք թանկանա։ Առաջին կետով առաջարկում են, որ վնասի 30%-ը, 5.5 միլիարդը փակի պետությունը։ Հետո երկար կանգար շահույթի կորուսների վրա։ Մենք ունենք շահութաբերության բարձր նորմա տարբեր արտադրող կայաններով։ Անթույլատրելի մեծ է, մենք կարծում ենք, որ շահույթ անգամ 3-4% կրճատելու դեպքում այդ խնդիրը կարող է լուծվել, ճեղքվածքը փակել։ Արամ Մանուկյանը կրկնեց այն, ինչն ասել էր լսումների ժամանակ. հանձնաժողովը նախ պետք է էլ ցանցերի աշխատակիցների, թվի ու աշխատավարձերի վրա կենտրոնանա։ Դրանք 1/3-ով կրճատեն, բոլոր հարցերը կլուծվեն։ Մենք չկարողացանք ճշտել հեծի բարձագույն պաշտոնյաների ճշգրիտ աշխատավարձը։ Երեք չպատասխանեցին։ Չեն պատասխանում, որտեղ գիտեն, որ դա աննորմալ աշխատավարձ է։ Գեր փչած աշխատավարձ է, ուռացրած աշխատավարձ է։ Պատգամավորների հաշվարկների այդ ընկերությունների վարկերն են ֆիքսված, պնդում են, նաև դրանց հաշվին է հոսանքը թանկանում։ Ամեն տարի, ասենք 400 միլիոն դրամից մինչև մի քանի միլիարդ դրամ վարկ են փակում, և այդ վարկերը բոլորը նստած են սակագնի վրա։ Քարյակը վստահ է, որ այս ոլորտի գլխավոր խնդիրը կոռուպցիան է, համակարգը չառողջանա, ասում են, ամեն տարի հոսանքը կթանկանա։ Իրենց առաջարկները կուղարկեն Ռոբերտ Նազարյանին ու կսպասեն պատասխանին։ Ժառանգություն կուսակցությունում պատերազմական վիճակ չկա, լրագրողների հետ հանդիպմանն ասել է կուսակցության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանը։ Ըստ էության, մենք տեսանք, որ նախահամագումարյան շրջանում բավական հոդվածներ էին տպվում ժառանգության հասցեին, որ Ռաֆի Հովանիսյանը հեռանալու է կուսակցությունից։ Որ կուսակցությունում պատերազմական վիճակ է, ռուսամետներ են հայտնվել կուսակցությունում և այլն։ Իրականությունը բոլորովին այլ է և համագումարը դա ցույց տվեց, ասել է նա։ Արմեն Մարտիրոսյանը հստակեցրել է, ժառանգությունը հայաստանակենտրոն քաղաքական ուժ է։ Ժառանգությունում խուճապ չկա, Արմեն Մարտիրոսյանը շտապում է հայտարարել, Ռաֆի Հովանիսյանը թիմից չի հեռանում, իսկ կուսակցության համագումարից առաջ հրապարակված հոդվածներն այդ մասին ապա տեղեկատվություն էր, Ռաֆի Հովանիսյանը միաձայն ընտրվել է կուսակցության ղեկավար։ Իրականությունը բոլորովին այլ է և համագումարը դա ցույց տվեց։ Ռաֆի Հովանիսյանը ոչ միայն վարչությունում վերընտրվեց, այլ նաև վարչության նախագահն է։ Կուսակցության վարչության նոր կազմում չեն լինի Ստյոպա Սաֆարյանն ու Հովսեփ Խուրշուդյանը սեփական որոշմամբ։ Արմեն Մարտիրոսյանի խոսքով ոչ ոք ոչ ոքի ոչինչ չի ստիպել։ Ժառանգությունը կուսակցական գործի բնութագրմամբ հայաստանակենտրոն քաղաքական ուժ է, բայց Հայաստանի արտաքին քաղաքական կողմնորոշումն ժառանգության պետք է լինի եվրոինտեգրումը։ Կողմ ենք Ռուսաստանի, Միացյալ Նահանգների, Չինաստանի, Իրանի հետ խորը հարաբերություններին, մեր հարևան Վրաստանի հետ բարիդրացիական, իսկապես բարեկամական հարաբերություններ պետք է ունենանք։ Ժառանգության փոխնախագահը չի կարծում, այլ վստահ է, որ Քարյակի առաջարկած 12 կետերը կյանքի չեն կոչվելու, քանի դեռ ընդդիմությունը վերջնականապես միավորված չէ։ Խորհրդանի 4 ուժերի համագործակցությունը ինչ-որ արդյունք տվել է, բայց բանախոսի համոզմամբ աշխատանքները տեսական թե գործնական պետք է դուրս լինեն ազգային ժողովի պատերից։ Հասարակությունը միասնություն է ուզում տեսնել հարթակում։ Այդ միասնությունը պետք է ապահովեն բնականաբար առաջ հերթին խորհրդարանական ընդդիմությունը, արտախորհրդանական
Չունը եւ հասարակական ուժերը միասին։ Զարուհի Փոստանջանը Միացյալ Նահանգներից հայտարարում էր, որ քարյակ գոյություն չունի, իսկ Մարտիրոսյանը ողջունում է քարյակի գործունեությունը եւ մեղմում իրավիճակը։ Զարուհին վատ բան չի ասել, ցանկացել է ոգևորել 4 միասնական ուժերին, իրենց առաջադրած 12 կետերին հետևողական լինելու համար։ Պաշտոնական մեկ լուր Արմեն Սմբատյանը նշանակվել է Հայաստանի նախագահի խորհրդական միջազգային մշակութային հումանիտար համագործակցության հարցերով։ Արմեն Սմբատյանը 7 տարի զբաղեցրել է Երևանի պետական կոնսերվատորիայի ռեկտորի պաշտոնը, եղել է մշակույթի, երիտասարդության հարցերի եւ սպորտի նախարար 2002-2010 թվականներին Ռուսաստանում Հայաստանի դեսպան, ապա ԱՊՀ երկրների հումանիտար համագործակցության միջպետական հիմնադրամի գլխավոր տնօրեն։ Շվեդիայում պաշտոնապես հայդատի հանձնախումբ է հիմնադրվել։ Ասպարեզը տեղեկացնում է, որ այդ մասին հայտարարվել է Ստոկհոլմի հայկական կենտրոնում կայացած հանդիսավոր արարողության ժամանակ, որին մասնակցել են Շվեդիայում Հայաստանի դեսպանը, Շվեդիայի համայնքի ներկայացուցիչներ։ Կառույցը պաշտոնապես կկոչվի Արդարության և Ժողովրդավարության հայ-շվեդական հանձնախումբ։ Լույս է տեսել հայոց ցեղասպանությունն Օսմանյան Թուրքիայում, ականատեսների վկայություններ եռահատոր փաստաթղթերի ժողովածուի թուրքերեն տարբերակը։ Այդ տարբերակի հայաստանյան շնորհանդեսին նախորդած ասուլիսում հրատարակիչ Զարակոլուն ասել է, որ 1500 օրինակով տպագրված գիրքը նախատեսվում է տարածել Թուրքիայում, ինչի համար ոչ միայն քաղաքական, այլև տնտեսական արգելքներ կան, սակայն ցանկացողը կարող է ձեռք բերել նաև համացանցի միջոցով։ Հրատարակիչը նշել է, որ Թուրքիան ցանկանում է պատմության ցեղասպանություն իրագործել։ Հին փաստաթղթերը ոչնչացնում է, ստեղծում նորերը, իր նոր չափանիշներին համահունչ։ Հայոց ցեղասպանությունը Օսմանյան կայսրությունում եռահատոր թարգմանվել է թուրքերեն եւ հրատարակվել Թուրքիայում։ Գրքում ցեղասպանության ականատեսների վկայություններն են, որոնք գրեն առնվել 1916-17 թվականներին։ Գիրքը նախ հայերեն կազմելու, հետո անգլերեն եւ թուրքերեն թարգմանելու նախաձեռնության հեղինակը Վան հասարակական կազմակերպությունն է։ Իսկ Թուրքիայում տպագրել է հայտնի թուրք հասարակական գործիչ Ռագիբ Զարակոլուն, որի հրատարակչությունը տպագրում է հայոց ցեղասպանության վերաբերյալ գրքեր։ Այս գրքի պատմությունը ինձ շատ հուզեց, քանի որ վկայությունները գրի են առնվել ցեղասպանությունից անմիջապես հետո։ Թուրքիայում հայոց ցեղասպանության վերաբերյալ մեր ընտանիքի հրատարակած առաջին վկայությունների գիրքը Կապույտ գիրքն էր։ Այս մեկը Կապույտ գրքից հետո նշանակությամբ երկրորդն է։ Թուրքիայում Էրդողանի հայտարարությամբ հետաքրքիր եւ խորամանկ գործընթաց է սկսվել հակահայկական ժխտողական գրքերի հրատարակությամբ զբաղվող պատմագիտական ընկերությանը տրվող ֆինանսական միջոցները պակասել են։ Ընկերության տնօրենը նույնիսկ հրաժարական է տվել 2015-ին ընդառաջ Էրդողանի կառավարությունը նոր ավելի խորամանկ քաղաքականություն է որդեգրել։ Ես այնքան էլ լավատեսական չեմ Էրդողանի իշխանության քաղաքականության նկատմամբ։ 2000-ական թվականներին հրատարակվել են բազմաթիվ կեղծ գիտական աշխատանքներ, որոնք թունավորել են թուրք երիտասարդության միտքը, սակայն ես հավատում եմ, որ թեկուզ այդ սուտ գրքերը կստիպեն թուրք երիտասարդներին հետաքրքրվել հայկական թեմայով։ Էրդողանի խեղաթյուրող հայտարարությանի պատասխան Հայաստանից հետևեց նախագահ Սարգսյանի պատասխան քայլը։ Էրդողանը հրավիրված է մասնակցելու հաջորդ տարի Հայաստանում հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի միջոցառումներին։ Նախագահ Սարգսյանի հրավերդ ճիշտ եւ տեղին եմ համարում, թե ինչ կկատարի հաջորդ տարի կախված է նաեւ մեր աշխատանքից։ Սկսած 1965 թվականից հայոց ցեղասպանության մասին Թուրքիայում բարձրաձայնվում էր, վերջապես շատ քիչ, բայց ինչ որ բան արվեց։ Թուրքերեն թարգմանված նոր գիրքը եւս մեկ փորձ կլինի թուրք հասարակության շրջանում տարածելու հայոց ցեղասպանության վերաբերյալ ճշմարտությունը։ Ռագիբ Զարակոլուն վճռական է շարունակելու իր հանգուցյալ կնոջ եւ հրան դինքի հետ սկսած գործը։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության իշխանությունների հետ ձեռք բերված պայմանավորվածության համաձայն ԵԱՀԿ առաքելությունը Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի զինված ուժերի շփման գծի պլանային դիտարկում է անցկացրել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Մարտակերտի շրջանի Թալիշ գյուղի հյուսիսային ուղությամբ։ Այս մասին հայտնում են Լեռնային Ղարաբաղի Հանրապետության արտաքին գործերի նախարարության մամուլի ծառայությունից։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի ից դիտարկումն իրականացրել են ՀՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցչի դաշտային օկնականներ Խրիստո Խրիստովը եւ Իրժի Աբերլեն, ինչպես նաեւ ՀՀԿ գրասենյակի աշխատակից Պետեր Սվեդբերգը։ Շփման գծի հակառակ կողմից դիտարկումն իրականացրել են ՀՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցիչ դեսպան Անջայ Կասպրչիկը եւ նրա դաշտային օկնական Եվգենի Շարովը։ Դիտարկումն անցել է ըստ նախատեսված ժամանակացույցի կրակի դադարեցման ռեժիմի խախտումներ չեն արձանագրվել։ Դիտարկման առաքելությանը Ղարաբաղյան կողմից ուղեկցել Լեռնային Ղարաբաղի Հանրապետության արտաքին գործերի նախարարության եւ պաշտպանության նախարարության ներկայացուցիչները։ Եվ վերջում տեղեկացնենք, որ ՀՀԿ-ի խորհրդարանական վեհաժողովի Բաքվում անցկացվող 23-րդ ամառային նստաշրջանի վերջին օրը վեհաժողովի նախագահ է ընտրվել Ֆինլանդիա
Պատվիրակության ղեկավար Իլկա Կաներվան, այդ մասին հաղորդում են ադրբեջանական լրատվամիջոցները։ ԵԱՀԿ խորհրդարանական վեաժողովի նախորդ նախագահը, հիշեցնենք, Մոնտենեգրոից խորհրդարանական ռանկո Կապիչներ. Իլկա Կաներվան տարիներ առաջ ղեկավարել է Ֆինլանդիայի արտաքին քաղաքական գերատեսչությունը, եղել է ԵԱՀԿ-ի գործող նախագահը։ 2008 թվականին նա հեռացվել է արտգործնախարարի պաշտոնից սկանդալի պատճառով։ Օրվա լրահոսից առանձնացրել էինք այսքանը, լուրերին կարող եք ծանոթանալ նաև այցելելով www.tsay.am ինտերնետային կայք, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։